Լավագույն ձևը կթեմենք։ Ասում ենք Հայաստանում գյուղատնտեսությամբ զբաղվելը ռիսկային է, եկեք չապահովագրենք։ Աշխարհում այդպիսի գյուղատնտեսություն չկա։ Ոչ միայն գյուղատնտեսությունում, աշխարհում ընդհանրապես տնտեսական որևէ բնագավառ չկա, որտեղ չկա ապահովագրական համակարգ։ Այդ ֆորս մաժորային իրավիճակ հասկացողությունը, որը ձեզնից անկախ է, մեզնից անկախ է, միշտ արկա է։ Հիմա լարսը փակվել է։ Ինչ են անում այդ տրանսպորտային ընկերությունները կամ այն ընկերությունները, ովքեր որ մատակարարում են կամ ստանում են։ Եթե նրանք չունենան այդ պայմանագրերը, նրանք ընդհանրապես այնպիսի մի ֆինանսական ծանր վիճակում կհայտնվեն, որ չեն զբաղվի։ Հիմա նույնը ձեր մոտ։ Անցյալ տարի կարկուտեր, այս տարի ցրտահարություններ, մյուս տարի չգիտեմ ինչա։ Ի վերջո դուք ո՞նց եք ապահովագրվելու։ Ոչ ոք ձեզ չի մոտենում։ Ոչ պետությունն է մոտենում, ոչ մասնավոր ապահովագրական ընկերություններն են մոտենում։ Պատճառաբանությունը մեկն է, ռիսկայինն է ու վերջ։ Սա անընդունելի մոտեցումը։ Սա ուղղակի պետք է շատ հստակ ձեզ ասվի։ Եթե դուք զբաղվում եք գյուղատնտեսությամբ, անկախ նրանից, թե ինչ եք արտադրում, ուրեմն դուք պետք է հստակ իմանաք, թե ձեր արտադրանքը ո՞ւմ է հարկավոր։ Հարկավոր է մեզ, որպես քաղաքացիների, թե ձեռնարկություններին, որպես վերամշակողներ, թե հարկավոր է պետությանը, որը նաև օգնի արտահանման համար։ Այս խնդրի պատասխանը դուք չունեք։ Եվ սա չեմ ասում, որ մեկ տարում կարելի է լուծել, երկու տարում կարելի է լուծել, սա երկարաժամկետ խնդիր է։ Բայց տեսեք, Հայաստանը ինչքան է 350,000 մարդ կա, որ զբաղված է գյուղատնտեսությամբ, այդքան է փոքր։ Ընդամենը 29,000 կամ 30,000 քառակուսի կիլոմետր, այն էլ օգտագործելի 40% տարածք, հողատարածք գյուղատնտեսության համար, այդ պայմաններում կարելի է հատ-հատ գյուղերով կամ առանձին նախկին շրջաններով կամ մարզերով իսկապես այդ ռազմավարական խնդիրը լուծել։ Մենք ինչ ենք ուզում Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսությունից։ Եվ տեսեք, օրինակ, մի դեպք է, ես անընդհատ զարմանում եմ, թե մեր գյուղատնտեսության պատասխանատուները ինչի տենց անլուրջ վերաբերեցին հատկապես Արարատյան դաշտի հետ։ Մի փորձություն էր ցորեն ցանելը, հաջորդ փորձությունն է ձկնաբուծությունը, երրորդ փորձությունն է ջերմաստիճանային տնտեսությունը։ Ովքեր տարիքով են, հիշում են, որ խորհրդային միության տարիներին հատկապես ջերմաստիճանային տնտեսության առումով ավելի շատ հրախուսվում էր միջին լեռնային գոտիներ կամ 1500 մետր բարձրության վրա, որովհետև մեր այս տարածաշրջանում, Արարատյան դաշտում, արևային օրերն ավելի քիչ են, քան Սևանի ավազանում կամ Հրազդանում կամ Աբովյանից վերև։ Այս տարին լավագույն ապացույցն է։ Մենք բոլորս ձեր մեջ, երևանցիներս եւ Արարատյան դաշտի ապրողներս 40-50 օր արևելից չենք տեսել։ Իսկ ջերմոցային տնտեսությունը միայն նա չի, որ գազապետ կամ ջերմություն, իրան հարկավոր արև։ Եվ այդ պատճառով ջերմոցային տնտեսությունն այս տարի խայտառակ ֆինանսական վիճակում են գտնվել, վնասով են աշխատում։ Բայց չգիտես ինչի խրախուսում է, որտեղ Արարատյան դաշտում դուք գնում եք, տեսնում եք ձեր մոտ էլ կա դեպի Արարատ գնալուց հետո տեսնում եք մասսայական մեծ ջերմոցային տնտեսություններ, որոնց ինչի համար են անում։ Երբ որ դրանք տնտեսապես արդյունավետ չեն։ Սա պետության մասնակցության իմաստն է, սա պետության հենց դերն է, որ ինքը պետք է այս հարցերում ուղղորդի, օգնի գյուղացուն կամ գյուղատնտեսական տնտեսություններին։ Մեր մոտ պետության մասնակցության խնդիրը միայն պատկերացնում է, որ պետք է խոսի, հարկ հավաքի, չգիտեմ, ճնշումներ գործադրի, պարտադրի, եւ ամենավտանգավորը մեկ է թվեր նկարի։ Այս գործում